Բարև ձեզ, Արամեդյան Հայաստանի Պետական Հեռուստատեսության եթերի լուրերու հերթական թողարկումն է, այսօր եթերով։ Արամեդյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանի խոսքը Գաբրիել Դավութի հիշատակին։ Այսօր կսկսին Հայաստանի Հանրապետության ազգային ժողովի աշխատանքները։ Փարիզի մեջ կհանդիպին Հայաստանի Հանրապետության և Ադրբեջանի արդակին գործոց նախարարները։ Սուրիացի քյուրդերուն թեմ հարցակելու բարակային մենք տնտեսապես կգործանենք Թուրքիան։ Թրամփ իրավիճակը Սուրիո մեջ։ Սկսերեն Քայմաք գյուղին մասին փաստավավերագրական ֆիլմի նկարահանումները։ Ագորի գյուղ Արեմտյան Հայաստանի Այրարատ նահանգի Մասիացոդն Քավարի մեջ։ Կներկայացնենք Մարտիրոս Գաբրիել Դավութի հուղարկավորության ամբողջական տեսակրությունը Եկեղեցին մինչև Քերեսմանոց, որը արձանագրված է իր քաղաքի փողոցներում մեջ, զորս այն այնքան գսիրեր և որոնց համարալ ինգավ ռազմիտաշտին վրա։ Գաբրիել Դավութի եղած է Արեմտյան Հայաստանի ռազմական ակադեմիայի սանը, ով հերոսապար մարդնչերը Ղամշլի փողոցային մարտերուն, պաշտպանելով քաղաքի հայկական և սուրյական թաղամասերը, սպանվել է ասայեշի հետ տեղի ունեցած փախման ժամանակ։ Ղամշլի կենտրոնական փողոցներն մեկում վրա հանդիսավորությամբ բացվել է մարդիին նվիրված հուշակարը։ Արեմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյանը հետ մահու խիզախ մարդիին արժանացուցել է պետական բարգևի, զայն հանձնելով անոր ձնողներուն։ Գաբրիելի ինգավ Սուրիո և Արեմտյան Հայաստանի հնագույն ժողովուրդները պաշտպանելու ընթացքին, մենք Գաբրինք անոր համար, քանի որ անաբրերը մեզի համար, հանգչիր խաղաղությամբ։ Արեմտյան Հայաստանի նախագահ Արմենակ Աբրահամյան։ Այսօր մեկնարկեց 7-րդ գումարման ազգային ժողովի առաջին նիստը, նոր խորհրդարանին ողջունեց, ինչպես նաև օրհնեց ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ը։ Ողջույնի խոսքով հանդես եկավ նաև Հայաստանի Հանրապետության նախագահ Արմեն Սարգսյանը, շնորհավորելով խորհրդարան անցած քաղաքական ուժերը։ Նիստի մեկնարկեն հետո Հայաստանի Հանրապետության նախագահը հրամանակել ստորագրեց մեծամասնության տեխնազույին վարչապետ նշանակելու մասին, իսկ ինչպես հայտնի է, ան մեծամասնության իմ քայլ խմբակցության տեխնազու Նիկոլ Փաշինյանն է։ Հայաստանի և Ադրբեջանի արդակին քերատեսչություններու ղեկավարներու հերթական հանդիպումը պիտի գայանա Փարիզի մեջ հունվարի 16-ին։ Այսօր մասին լրատվամիջոցներուն հայտներ է Հայաստանի Հանրապետության արդակին գործոց նախարարության մամուլի խոսնակ Աննան Նախթալյանը։ Արդեն հաստատվել է հունվարի 16-ին Փարիզի մեջ ԵԱՀԳ Մինսկի խումբի համանախագահներու միջնորդությամբ և մասնակցությամբ պիտի գայանա Հայաստանի Հանրապետության արդակին գործոց նախարարի պաշտոնակատար Զոհրաբ Մնացականյանի հանդիպումը Ադրբեջանի արդակին գործոց նախարար Էլմար Մամետյարովի հետ Սերեան։ Ուաշինգտոնը Թուրքիային ընդդեմ կգործանե, եթե Անկարան հարձակի Սուրիո մեջ գործող քրդական ուժերուն վրա։ Իր Թվիտերյան միկրոբլոգին նման քրարում գդարեր է Միացյալ Նահանգներու նախագահ Դոնալդ Թրամփը, սկսելով Սուրիայեն զորքերու թուրսբերման երկար սպասված գործընթացը, մենք նաև դարբերողությունները ձանր հարվածներ կհասցնենք իսլամական պետության ստեղծած խալիֆատի մնացորդներուն։ Եթե Թուրքիան հարվածե քրդերը, մենք ազին կգործանենք տնտեսապես քրերը Ջերմակտան ղեկավարը։ Մեկ այլ քրարմամբ Թրամփը թիմեր է սուրիացի քրդերուն, գոչնելով անոնց չսաթրել Թուրքիային։ Մագի Սուրիային հադուկ ներկայացուցիչ Գիր Բեդերսենը, ով հունվարի 7-ին ստանցներ է իր բարդականությունները, շուտով պիտի մեկնի Դամասկոս, հայտարարել է Արաբական Հանրապետության արդակին գործոց նախարարության ներկայացուցիչը։ Արդյոք Մագի ղեկավարության վերաբերմունքը Սուրիայի մեջ հակամարտության վերաբերյալ կփոխվի Ստեֆան դե Միստուրայի փոփոխությունեն հետո։ Սուրի արդակին գործոց նախարար Այման Սյուսանը հաղորդել է, որ պաշտոնական Դամասկոսը սկսպանե կպաշտպաներ Բեդերսենի նշանակումը և պատրաստ էր հաստատելու անոր հարաճի գայցի ընթացքին համակործակցության պատրաստակամությունը։ Ան նաև ավել ցույց, որ Արաբական երկիր իրավադու կառավարությունը գագնկալ է, որ նոր հադուկ ներկայացուցիչը պիտի հարկե Սուրիո անկախությունը ու ինքնիշխանությունը և ավելի մեծ հաջողության պիտի հասնի իր նոր պաշտոնին, քան իր նախորդները։ Ավելի վաղ Սուրիո արդակին գործոց նախարարությունը հայտարարել էր, որ Դամասկոսը բանակցություններ կվարե Սուրիո Հյուսիս արևելքի քյուրդերուն հետ Անկարայի սպառնալիքներու ֆոնին վրա, Սուրիո Հյուսիսի քյուրդերուն թեմ ռազմական գործողություն սկսելուն համար։ Սուրիո արդակին գործոց նախարարությունը նշել է, որ քյուրդերուն հետ երկխոսությունը գարուցողական է։ Սեպասիո Շարքաշտաշրջանին Էրդեմ Ջրեկի և Հյուսեին Քելջեի գլխավորությամբ սկսել են Ալիևյական Գամայք գյուղի մասին փաստավավերագրական ֆիլմի նկարահանման աշխատանքները։ Անդրադառնալով ֆիլմին Էրդեմ Չրըկը նշել է, որ գյուղի բնական գեղեցկությունները, պատմությունը, գյուղացիներուն հետ հարցազրույցները և արխիվային տեսահոլովակները իրարու միացնելով գյուղին մասին փաստավավերագրական ֆիլմ պիտի ստեղծեն։ Ան նշել է, որ ֆիլմին միջոցով գցանգան քալիքսերունդներուն գյուղերու պատմության մասին տեղեկություն հաղորդել։ Նկարահանման աշխատանքները այս պահին կշարունակվին, գնախադեսվի, որ ֆիլմը պատրաստ պիտի ելա 2019 թվականի կեսերուն։
Արեմադյան Հայաստանի Այրարատ նահանգի Մասիացոդն Քավարի մեջ 1840 թվականի հուլիսի 2-ին դեղի ունեցած երկրաշարժին հետևանքով Ագորի քյուղը թաղվել է ժայռափեգորներու հաստ չէր դիդակ։ Վենետիկ Մխիթարյան միապանության անդամ Սուկյաս Եբրիկյանը գնշե, որ քյուղի գործանման ականատեսներ են մեկը վկայեր է, որ երկու երկրաշարժներ են հնարավոր եղած է միայն 121 մարդու կյանք փրկել։ Ագորին առաջին անգամ հիշադակվեր է 5-րդ թարուն հայ բատմիջ Ղազար Փարպեցիի կողմէ։ Հայոց թակավոր արդավաստ առաջինը այս կողմերուն որսորդություն ընկնելու ժամանակ բադահապար կլորվեր է քյուղի մերձակայքին գտնվող խորունգ փոսը, և քյուղի գտնվելուն վայրը այլևս հայտնի գտարնա դվյալ շրջանեն։ 702 թվականին հայերը ապստամբություն բարձրացուցին արաբներուն թեմ և անոնց պատմության մատնեցին ճիշտ այս քյուղի մոտակայքին։ Ագորի միջնաթարունգը համարվեր մեծ կրոնական և վարչական կետրոն, մինչ 1840 թվականի ավերիչ երկրաշարժը, քյուղեն ներս հաշվարված էր 300 դուն, որ մեր 200-ը հայեր էին։ Քյուղին մեջ կգտնվեր Սուրբ Արաքելոց հայկական եկեղեցին, բացի այդ, քյուղը ուներ նաև 2 դպրոց։ Այսօրվա համար նախատեսած էինք այս կանը։ Հաջորդին ցեզի կներկայացնենք «Գդոր մի երգին» խումբի կատարողությամբ Նարեստի ազատագործությունը։ Ես հավելովական բողջական դարպերագը ներկայացված Արեմադյան Հայաստանի բետական հերուստադեսության վաստոնական գայք է չեն, մնացեք խաղաղությամբ։